Մյուզեյը որբակվում և հրատեսիլի պաշտոնական ֆանակումբում միջադեպ է տեղի ունեցել գերմանացի դիջեյի հետ։ Դուցե Փոյնցը մայիսի 20-ի գիշերը փորձել է հայկական երաժշտություն նվագել, սակայն ֆանակումբի աշխատակիցներն արգելել են շարունակել ելույթը։ Ակումբում ներկա են եղել երաժիշտներ և հրատեսիլի պատվիրակության անդամներ, լրագրողներ։ Թերթի հաղորդմամբ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի հրամանի համաձայն այսօր մեկնարկում է գարնանային զորակոչը, որը կշարունակվի մինչև հուլիսի 30-ը, որպեսզի բուխ դիմել պատրաստվող 18 տարին լրացած տղաները կարողանան մասնակցել ընդունելության քննություններին։ Նախքան զորակոչը Հայաստանի Հանրապետության տարածքային զինվորական կոմիսարիատներում իրականացվել է զորակոչիկների բուժ հետազոտում, հաշվառում, բաշխվել են ծանուցագրերը։ Պաշտպանության նախարարությունում նախապես կազմակերպվել է զորամասը նորակոչիկներով համալրելու քանակական պլան, ասել է պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետկապերի վարչության աշխատակիցը։ Փենարմինյանը տեղեկացնում է, որ 3 ժամանակը դիմել է ճանապարհային ոստիկանությանը ճշտելու Հանրապետական կուսակցության փոխնախագահ Գալուստ Սահակյանի ավտովթարի ենթարկվելու լուրը։ Պարզվեց, որ մայիսի 18-ին ժամը 22-ի սահմաններում Հաչիկ Դաշտենցի փողոցում Սիմոն Մանուկյանի վարած Mercedes-Benz մակնիշի մեքենան բախվել է Ռազմիկ Գալստյանի վարած Toyota մակնիշի ավտոմեքենային, որը սպասարկում է ազգային ժողովի պատգամավոր Հանրապետական կուսակցության փոխնախագահ Գալուստ Սահակյանին։ Վթարի հետևանքով Գալուստ Սահակյանը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Էրեբունի բժշկական կենտրոն, գրում է թերթը։ Ըստ Armenian Now-ի հունիսի 1-ից Հայաստանի քաղաքացիները ցանկության դեպքում կարող են ստանալ նույնականացման քարտ, որը անձահաստատող փաստաթուղթ կլինի միայն Հայաստանում, իսկ արտասահման մեկնելու համար որպես ճամփորդական փաստաթուղթ կարող են ստանալ կենսաչափական տվյալներով անձնագիր։ Նույնականացման քարտը պարունակելու է տվյալների էլեկտրոնային պահոց, որտեղ ամրագրվելու են օրենքով նախատեսված տվյալներ, տվյալների պաշտպանվածությունն ապահովող անհատական կրիպտոգրաֆիկ բանալիներ, էլեկտրոնային թվային ստորագրություն և նույնականացման համար հավաստագրեր, իսկ անձնագրի էլեկտրոնային պահոցում ամրագրվելու են օրենքով նախատեսվող տեղեկություններ անձի վերաբերյալ, այդ թվում քաղաքացու թվայնացված լուսանկարը, ստորագրությունը, աջ և ձախ ձեռքերի ցուցամատերի դրոշները։ Mediamax-ը գրում է, որ 3 հանրային տեղեկատվություն և գիտելիքի կարիք և կանանց ռեսուրսային կենտրոն հասարակական կազմակերպությունները բազմազանության շաբաթվա շրջանակներում կազմակերպել էին բազմազանության շքեր։ Ըստ կազմակերպիչների դրա նպատակն էր հասնել բազմազանության փոխհարգանքի և մշակութային զգայունության, ինչպես նաև ցույց տալ Հայաստանում առկա հարուստ բազմազանությունը։ Բազմազանության շքերթը ուղեկցվել է մոտ 100 հայ երիտասարդների բողոքի ակցիայով, որոնք այդ կերպ արտահայտել են իրենց բացասական վերաբերմունքը համասեռամոլների հանդեպ։ Երթի ընթացքում ակտիվիստները հնչեցրել են ոչ այլասերվածության, նրանց նմաններին պետք է այրել, նրանցից հեռու պահեք ձեր երեխաներին կոչերը և երգել հայրենասիրական երգեր։